Բարև ձեզ, ես համեմատություն այստեղ ուրիշ թեմայով, ուրիշ դառնագրով G1 և H4 ընդեմ իրար և նրանք այս վիդեոյում որպես վիդեո թեստ իրենց փուլը, իրենց գործունեությունը ուրիշ կլինի, հանդես կգան որպես sound թեստի և battery թեստի միջոց և դրա համար մեզ պետք է հեռախոսները միած հասկանալ թե ինչ խավոր մենյուն ինչ ունենք միացրած Wi-Fi զվոտ էկրանը ուրիշ ման չկա միացրած երբեսցի արդեն հավասար և դե ինչ 59 H4-ն է 56 իրականում դեռ չենք ավարտել Ընդհանուր առմամբ ասենք երբեսցը իրենք նույնն են հիմնական ձևով այսքանը եթե ժամանակը չի սպառվել մենք կանգնացնենք այն հավասարաչափ որտեվ արդեն համարենք 2 րոպեն սպառված սպասենք ժամանակի ավարտին քանց քիչ էլ մնացել է շատ վատ են աշխատում երկուսն էլ ուղղակի ինչ արած հիմա դե ինչ եւս մի քանի ծրագրերի թերթում եւ անմիջապես կստուգենք sound test-ը նրանք ամեն մեկը 1% են իջել 56 56-ից դարձել է 55 G1-ը, իսկ H4-ը 59-ից 58։ Դեռ կարելի ասել հավասար են նրանք։ Բայց իրականում 1800 նոր է բաց, կախել էր, հա։ 1850 մА ժամում իրականում աշխատում է G1-ը, իսկ H4-ը 1500 մА ժամում։
Եվ դե ինչ, sound test-ը, անցնենք sound test-ին, մեզ հարկավոր է մտնել YouTube, G-Make-ի մոտ այն ավելի արագ կբացի, որովհետև S4-ը բացից, որտև առաջին S4-ով էի մտնել, մատս կպավ YouTube, թերթենք այսպես մուքին, G-Make-ի ցուցակը վերևից է, հիմնական էջերը, իսկ S4-ինը ներքևից, չգիտեմ, ինձ թվում է միայն մեծության համար, ընդգծվածության համար G-Make ավելի լավ է, բայց S4-ին է լավ նրանում է, որ ճիշտ է մանր շրիֆտով է, բայց տեղ չի զբաղացնում շատ։ Դե ինչ, գրենք sound, կարելի հենց sound test էլ գրել, տեսնենք թե ինչ կարելի է։ Կարծես թե ես ինչ-որ մի նոտա եմ գտել մեղեդի մտնենք անում ենք լրիվ բարձր, տեսնենք ու մոտ ավելի բարձր։ Եվ G-Make-ի մոտ։ S4 G-Make տարբերությունը ինքներդ նկատեք։ Եվ հիմնականում դեռ այսքանը, բայց ես չի ուզենա այսքանով մենք ավարտենք, ինչ-որ մի մեղեդի երաժշտության առումով կարելի է ստուգել, հայտնի ինչ-որ մի երաժշտություն, կլինի դե անգլիական կամ ամերիկական, կարելի է այդպիսի մի թեստ էլ անել, օրինակ, ասենք, share հիմա կհասկանանք ինչի մասին է այն մուտ գործել որ ճիշտ այն ընթանա եկեք նորից դնենք որ հավասար լինի, այն ժամանակ հավասար չէին և լսենք երաժշտությունը և գնահատենք ձայնի բարձրությունը S4-ի ձայնը ինչպես ես եմ լսում ես ավելի լավ իմանամ երևի թե քան ձեր մոտից կլսվի վիդեոյում ավելի խզված է ձայնը S4-ում, G-Make-ում ավելի լավ է վերջում մի հատ կտեսնենք թե battery test-ը ինչ ապացուցեց երևի թե երկու առումն ինձ թվում է battery test-ը հավասար կավարտվի բայց sound test-ը միանշանակ G-Make-ը կհաղթի մեղմ է ավելի G-Make-ի մոտ, բայց շատ բարձր չպետք է լինի, որպեսզի հաճելի լինի լսել։
Այսքանը, բայց մի վարքյան, մի բան մոռացա անենք, sound test-ը ավելի նոր մտքով եկավ, sound test-ը ավելի ճիշտ ստուգելու համար, ավելի հարմար ձև կլինի, որ մեկ-մեկ դադարումներով անենք, հիմա առանձին լսում ենք G1-ը, սա իր ամենաբարձր ձայնն է, ինչպես դուք տեսնում եք, առավելագույն, իսկ հիմա H4-ում, սա իր ամենաբարձր ձայնն է, մի վարքյան, ընդհանուր առմամբ ավելի բարձր է G1-ին, վերքան որ երաժշտություն մացավ, առաջ, ու ընդհատումներով է և հիմա եկեք արդեն ամփոփենք տարբեր երաժշտական նովելներով, տարբեր ձայնային առումներով, երկու թեստում էլ, առաջինը sound test-ը հաղթող ճանաչվեց Samsung Galaxy G1-ը, ինչի համար շնորհավոր ենք G1-ին, 53% G1, 55% H4, մարդկոցի առումով հավասար, նրանք այսինք հավասար է, հենց սկզբից չի էլի, իրանք ինչքան եղել են, այնքան չափով էլ իջել են, հավասարապես ինչպես ես դա նկատեցի և իմ վիդեոյի մասին այսքանը, կուզեի ավելացնել, որ այսպիսի վիդեոների թե ձեր դուրը գալիս են դրեք լայք, մեկնաբանություն եմ տեղեկացրեք, կուզենայիք այսպիսի վիդեոների շարունակություն թե ոչ, և ինձ վիդեոներ կուզենայիք, որպեսզի ես գցեի YouTube այսպիսի թեմաների վերաբերյալ, առջևում շատ վիդեոներ են լինելու, դրա համար բաժանորդագրվեք իմ ալիքին, նախորդ վիդեոները, որոնք որ դուք չեք դիտել անպայման դիտեք և բաժանորդագրվեք, որպեսզի բաց չթողնեք իմ նոր վիդեոները, այսքանն է, ձեզ հետ էր Գևորգը, կհանդիպենք շատ շուտով։